Աղջի մանը, ես դու դասից փախել ես? Չէ, մամ ջան, ի՞նչ դասից փախնել։ Ո՞նց չէ, դասղեկը տեր զանգել։ Մամ ջան, ես գնացել էի զուգարան, հետո հետ եկա դասարան, տեսնեմ դասարանում մարդ չկար։ Դե ես էլ հո մենակով դաս չի անելու, հետ եկա տուն։ Մի խափի, Արամեն Պետրին։ Ի՞նչ Արամեն Պետրի։ Արամեն Պետրին 2 ժամ առաջ իր Instagram-ի էջում նկար էր գցել ձեր դասարանի հետ։ Դրան ի՞նչ կասես։ Հա, մանե։ Դե խոսա, մանե։ Դոսոս։ Մանե, դու ինձ դպրոցում խայտառակ ես անում։ Ահ, լավ էլի, մամ, դու դասից չես փախել։ Չէ, չեմ փախել։ Էն էլ ո՞նց եմ փախել։